Ինչպես գիտենք, մեր շրջանը համարվում է գյուղատնտեսական շրջան։ Այստեղ հիմնական ապրուստի միջոց անասնապահությունն է, սակայն վերջինիս հետ կապված դժվարություններն ու ծախսերը գերազանցում են ստացած շահույթին։ Այս մասին խոսելուց յուրաքանչյուր անասնաբույծ նույն կարծիքն է հայտնում։ Իստիղ Բագդանովկայում մեր շրջանում անասնապահություն ասած է ոնց որ սուդ է, աշունքը որ խոդը գհավաքենք ու քան հարցեր ենք, խոդը թմել է սուրիկ պապ։ Ես էլ թմել ես ասել, բարի չկա, կրոր տարին ուտեսում ենք։ Ինչ թմել, եթե կովը 7 կիլոմետր պիտի երթա գա ու սոված գա, կովը եթե միջինը գոնե 20-21 լիտր չտվեց, ուրեմն այդ կովը պահելը վնաս է։ Այդ ես 16-17-ով էլ համաձայն չեմ, 20-21 պիտի տա։ Հետո ամենանուրբ թույլ բանը որ հաստացի գյուղերում նախ մի քանի տարի առաջ դուք չգիտեք չեք հիշում, բուրսիլիոսի, տուբերկուլիոսի տարբեր բաների համար այրուն կարնեին, տանեին, անարիս, ուքային ստեին, ոտ էտա սամնիցելն է, հետիք հանձնեք, հետիք կտև թողեիք, զորով ուքային հանձնեք, ես տեղ տերը ով է, դու քոնը տարարերի խիպխացեր ստուգել տվիր, տվիր, չէ այդպես էլ, ոպշի կաթը միտը, կերթա մշակվի, հետո էլ կաթը սազդել, պատկերացրեք ամենաեժան ջուրը կարնեմ 1.30 է կես շիշը, կես լիտրը, իսկ մեր կաթի լիտրն է 1.20, արի ընդեղ դախոտ ունեցի, պայի, պրոսոս բաղմունք է, ուրիշ ոչինչ, մտնիք, մի երկու ժամ արա, ոտ մի երկու ժամ իր գունը կես բաղվինք, ոպշի փողեք ուտանք խոզարնելու, հրմտազեք տրակտորիստի հերգիլը, ին հողը պիտի ախր մի բան ցանեմ, այդ ցանածս, հետո պրեսեն էլ, քաղ էլ, բերել, գրուշի գիտան ամանավանդ ինպես բիզամար տեղավ, տակը մնում է ոչ մի բան, բանի ծուխաշելը, որ ջուրը իրան, բուլյոնը իրան է մնում, եդի մերն է հել է չի էլ մնում, մենք մի քիչ էլ վնաս ենք ունենում, դժվար է անասնապահություն, դժվար է, ինչ է, դախոտ բերող է, չի։ Ինչքան էլ տարին բերքառատ լինի, միևնույն է անասնաբույծի ստացած կաթը միշտ վաճառվում է ցածր գնով, այն չի գերազանցում 1 լարի 20 թետրին։ Անասնապահությունը շատ դժվար բան է, կաթը գին չունի, խոդը գին ունի, ես իմ պրոսը պահենք այդքան բան։ Չէ, այս տարի ասենք էժան էր մի քիչ, բայց սիրամնը ձեր չի տա բաբշի պահելը, հասկանաս այդքան բան։ 2023 թվականի մայիսի տվյալներով կաթն աժեր 1 լարի 80 թետրի, աստիճանաբար նվազելով դարձավ 1 լարի 20 թետրի, որը էկոլոգիապես մաքուր սնունդ հանդիսացող կաթի համար շատ ցածր արժեք է։ Պայմանները նոր ասենք գինը ցածր է, կաթի գինը, ասենք ինչ ասած, այդպես տոշնի չգիտեմ, հիմա նախդի դրությամբ ինչ է, ինչ չէ, բայց գիտեմ, որ ասենք բաբշե ցածր է։ Գինը որ քիչ են բարձրացնեն, որ ասենք ժողովուրդն է ապրել։ Գյուղացու ապրանք ամենամաքուր ու ամենաանարատ մթերքն է, որը հարկավոր է մարդուն սնվելու համար, սակայն ի՞նչն է պատճառը, որ այն ունի շուկայում ամենացածր գինը, դա այդպես էլ հայտնի չէ։